Ողջույն, հարգելի հայրենակիցներ, այսօր մեր հերթական հանդիպումն է, նման հանդիպում մենք արդեն ունենում ենք անցած տարվա հուլիս ամսվանից սկսած եւ ես պարբերաբար ձեզ տեղեկություն եմ տալիս մեր ողերիմ դաշնակից Ռուսաստանում տեղի ունեցող տնտեսական, քաղաքական, սոցիալ-տնտեսական զարգացումների վերաբերյալ, որոնք հիմնված են հենց ռուս քաղաքագետների, բլոգերների, լրագրողների, հասարակ քաղաքացիների ինֆորմացիայի, կանխատեսումների, ինչպես նաև այդ երկրից եկող կոնկրետ փաստերի վրա։ Ինչի եմ սա ասում, որ եւս մեկ անգամ շեշտեմ, որ ես ոչինչ իմ կողմից չեմ ավելացնում, չեմ պակասացնում, չեմ խեղաթյուրում, ներկայացնում եմ այդ ամենը այնպես, ինչպես որ կա, քանի որ ռուսական պետական ԶԼՄ-ներով ամեն ինչ լավ է այդ երկրում, երկիրը ծաղկում է, Պուտինը հոյակապ է, ամեն ինչ լավ է եւ այդ ԶԼՄ-ների վրա հիմնվելով մենք իրական պատկեր չենք կարող ունենալ, իսկ Ռուսաստանը ինչի եմ կարևորում, այն պարզ պատճառով, որ այդ երկրից մենք ցավոք սրտի դեռ շատ ու շատ թելերով կապված ենք, տնտեսական, ռազմական, քաղաքական եւ այլն, եւ այդ երկրում տեղի ունեցող զարգացումները, մանավանդ ճգնաժամային զարգացումները չեն կարող չանդրադառնալ մեր երկրի ներքաղաքական կյանքի վրա եւ հետեւաբար ես շատ եմ կարևորում ճիշտ տեղեկությունը Ռուսաստանի մասին, որպեսզի ըստ այդմ մենք կարողանանք ժամանակին ճիշտ քայլեր կատարել, մանավանդ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք մեծ սփյուռք ունենք, մեր հայրենակիցների գրեթե 1.5 որոշ տվյալներով մինչև 2 միլիոն սփյուռք ունենք Ռուսաստանում, որոնց ճակատագիրը եւս շատ կարևոր է մեզ համար։ Եվ եթե հիշում եք, ես նախորդ իմ հանդիպումների ժամանակ ասում էի, որ Ռուսաստանը կանգնած է լրջագույն, դարակազմիկ փոփոխությունների առջև, կրկնեմ, սա հենց նույն ռուս քաղաքագետների կարծիքն է եւ ահա կարծես թե այդ փոփոխությունները ճգնաժամը մոտենում է իր հանգուցալուծմանը։ Որպես նախաբան այսքանը։ Հիմա իմ այսօրվա հաղորդման մեջ ես այդ հաղորդման առաջին մասը կտամ ձեզ որոշ փաստեր առանց մեկնաբանության, որոնք սակայն կարծում եմ շատ խոսուն կերպով արտացոլում են այն ամենը, ինչ տեղի է ունենում այսօր այդ երկրում։ Նախ ասեմ, որ բոլորդ արդեն տեղյակ եք Բայդենի ադմինիստրացիայի իշխանության գալուց հետո կտրուկ սրվեց հարաբերությունները ի տարբերություն Թրամփի օրոք ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի միջև, դրա համար կան շատ ու շատ պատճառներ, դրանք են 2016 թվականի նախագահական ընտրությունների միջամտությունը, 2020 թվականի եւս եղել է միջամտություն նախագահական ընտրություններին ըստ հենց ԱՄՆ հետախուզության տվյալների, կիբերհարձակումները, հյուսիսային հոսքի կառուցումը, նաև լուրջ պատճառ կարող է դառնալ նման սրացման այն, որ ԱՄՆ-ն ստացավ տվյալներ, որ Ռուսաստանի հատուկ ծառայությունները վճարում էին թալիբներին, ԱՄՆ զինվորներին ոչնչացնելու համար եւ իհարկե վերջի զարգացումները Իդլիբում, Սիրիայում, Արցախյան պատերազմը, որը եւս առաջացրել է ԱՄՆ դժգոհություն եւ որի մասին մենք կխոսենք, ու իհարկե Ուկրաինայի, Դոնբասի եւ Ղրիմի դեպքերը եւ այլն, Բելարուսի դեպքերը, մի խոսքով շատ ու շատ պատճառներ կան եւ եթե հիշում եք անցած շաբաթ Բայդենը իր հարցազրույցներից մեկում Պուտինին անվանեց մարդասպան, killer, ինչը որ շատ մեծ արձագանք ունեցավ թե Ռուսաստանում եւ թե ամբողջ աշխարհում եւ կրկնեմ դա այսպես էմոցիոնալ, պատահական, պահի ազդեցության տակ արված հայտարարություն չէր, դա խիստ մտածված քայլ էր եւ այդ հարցազրույցը ուղիղ եթերում
չէր գնում, դա տեսագրված հարցազրույց էր եւ եթե նրանք չցանկանային, որպեսի այդ բառը եթեր դուրս գա, կարող էին մոնտաժ անել այդ հատվածը, այնպես որ դա մտածված քայլ էր եւ արդեն այդ քայլից հետո առաջացան սանկցիաների վտանգներ, խոսվում են լուրջ սանկցիաների մասին, ԱՄՆ կողմից կիրառվող, կրկնեմ այդ նույն պատճառների համար, առաջի հերթին 2020 թվականի ընտրությունների միջամտության, զանգվածային կիբերհարձակումների համար եւ խոսքը գնում է այս անգամ արդեն լրջագույն սանկցիաների մասին, ինչպիսին օրինակ SWIFT-ից անջատումն է եւ Ռուսաստանի պետական պարտքի, պետական օբլիգացիաների սպասարկման արգելափակումը, ինչպես նաև Պուտինի եւ նրա մերձավորների, օլիգարխների, կրեմլյան էլիտայի հանդեպ սանկցիաները, կոնկրետ նրանց հաշիվների սառեցումը։ Եվ ահա միայն այդ դեռ չկիրառված, բայց այդ սանկցիաների վտանգը, դրանց ակնարկը առաջացրեց այն փաստը, որ նավթի գինը սկսեց իջնել, եթե հիշում եք, այն հասել էր $70, սկսեց իջնել մինչև $60, այսօր առավոտյան ես տեսա, որ Brent նավթի Brent տեսակը վաճառվում է $62 եւ կարծում եմ նավթի անկումը կշարունակվի, մանավանդ որ ԱՄՆ-ն ըստ ռուս քաղաքագետների տվյալների հիմա ճնշում է գործադրում Սաուդյան Արաբիայի թագավորի վրա, որպեսզի այդ նավթի իջեցումը, գների իջեցումը շարունակվի, ինչը շատ բացասական կանդրադառնա ռուսական տնտեսության վրա։ Զուգահեռաբար ասեմ, որ սրվել են նաև ԱՄՆ եւ Թուրքիայի հարաբերությունները եւ դրա հետևանքով այս վերջի մեկ շաբաթվա ընթացքում թուրքական լիրան եւս 17%-ով անկում ապրեց եւ թուրքական այդ բորսային շուկան կտրուկ անկում ապրեց եւս։ Հետաքրքրական է, որ այս սրացման հետևանքով, երբ որ ԱՄՆ անվտանգության խորհրդի քարտուղար Ջեյք Սալիվանը հայտարարեց, որ այո, ԱՄՆ-Ռուսաստան հարաբերությունները շատ վատ վիճակում են գտնվում եւ սպասվում են դժվար օրեր, ինչպես նա ասեց, դժվար օրեր Ռուսաստանի համար, հետաքրքրական է, որ այդ հայտարարությանը պատասխանեց Ռուսաստանի անվտանգության քարտուղար Նիկոլայ Պատրուշևը անձամբ հարցազրույց տալով ռուսական ԶԼՄ-ներին եւ ասեց, որ եթե ԱՄՆ-ն մեզ դժվար օրեր պարգևի, նա դրա համար պատասխան կտա։ Սա միայն ու միայն խոսում է եւ դա հաստատում են ռուս քաղաքագետները այն մասին, որ Կրեմլում խիստ անհանգստացած են սպասվող լրջագույն սանկցիաների պատճառով եւ այս հոխորտանքը դա հենց այդ պանիկայի, եթե ուզում եք նույնիսկ պանիկայի նշանն է, քաղաքագետները նշում են, որ արտգործնախարար Լավրովի վարքն է կտրուկ փոխվել, նա շատ ոչ ադեկվատ կերպով է իրեն պահում, ինչը եւս խոսում է այդ խոճապային տրամադրությունների մասին։ Ասեմ, որ վերջի մի քանի օրերին, շաբաթներին կտրուկ սրվել է վիճակը Դոնբասում, ծանր զորքեր են մոտեցրել այդ սահմանին, թե այս կողմից, թե այն կողմից սկսել են ականանետերի եւ հրետանային փոխհրաձգություն։ Սրվել է կտրուկ վիճակը սիրիական Իդլիբ նահանգում, ռուսական ավիացիան հրթիռակոծել է թուրքական պրոքսի զորքերին եւ կարծես ռուս-թուրքական այնտեղ հերթական սրացումն է նկատվում։ Իր հերթին ԱՄՆ-ն աջակցում է եւ շարունակում է աջակցել Իրաքի քրդերին, Քրդստանին, Իրաքյան Քրդստանին եւ քրդական ուժերին Սիրիայի հյուսիս-արևելքում գտնվող եւ բոլորովին վերջերս ԱՄՆ-Իրաք համատեղ ռազմաբազա բացվեց, որը եւս խոսուն ապացույց է քրդերի աջակցությանը։ Մոտ ապագայում սպասվում է, այսինքն այս օրերին սպասվում է, որ կվերսկսեն ցույցերը Բելարուսում, մարտի 27-ին 3 կարացան ցույցեր, 25-ին եւ 27-ին կրկին կլինեն ցույցեր եւ գարնանը նոր ալիք է սպասվում Բելարուսում։
Նավալն ու շտաբը ասեմ, որ Նավալն ու առողջական վիճակը կտրուկ վատացել է բանտում, նրա մեջքը ուժեղ ցավում է եւ ոտքի աշխատանքն է խաթարված, ոտքը չի կարողանում շարժել, խոսում են այն մասին, որ նա ունի ողնաշարի գրիժա եւ այլն, եւ Նավալն ու շտաբը հայտարարեց, որ նրանք պատրաստում են գարնանը հզոր ցույցեր ամբողջ Ռուսաստանով, ավելի հզոր, քան եղան հունվարի 23-ին, 31-ին եւ փետրվարի 2-ին, եւ նրանց կանխատեսմամբ ընդհանուր մասնակիցների քանակը կլինի այս անգամ 500,000, կես միլիոն մարդ, ի տարբերություն ձմռանը եղած ցույցերի, երբ մասնակցում էր 150,000 մարդ եւ նրանց կանխատեսման այդ ցույցերը այլևս ոստիկանությունը ի վիճակի չի լինի ցրել։ Ասեմ, որ մեր համար լավ լուրեր են գալիս Սպիտակ տանից եւ Սպիտակ տան խոսնակը հայտարարել է, որ Ջո Բայդենը պատրաստվում է հավատարիմ լինել իր նախընտրական խոստմանը եւ ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սպասենք տա Աստված, որ այդպես է լինի, ապրիլի 24-ին մենք այդ լավ լուրը ստանանք։ Եվ եթե հիշում եք, ԱՄՆ հետախուզությունը կոնգրեսի հանձնարարականով պիտի զեկույց ներկայացներ Արցախյան պատերազմի վերաբերյալ, ռուս-թուրքական այդ ագրեսիայի վերաբերյալ եւ զեկուցեր կոնգրեսին, թե ով է սկսել այդ պատերազմը, ով է առաջինը նախաձեռնել այդ ուժի կիրառումը, ինչ տեսակի ռազմական հանցագործություններ են կատարվել եւ որոնք են ԱՄՆ շահերը տվյալ ռեգիոնում եւ կարծես թե արդեն այդ 90 օր ժամկետ էր հատկացվել այդ զեկույցը պատրաստելու համար, որը որ լրացավ մարտի վերջին եւ կարծես արդեն այդ զեկույցը նրանք պատրաստել են եւ զեկուցել են դրա մասին նախագահ Բայդենին եւ հատկանշական է փոխպետքարտուղար Քենթի վերջերս արված Սենատի հանձնաժողովի նիստում եւ հարցազրույցների ընթացքում մի քանի հատկանշական հայտարարությունների առայն, որ ԱՄՆ խիստ դժգոհ է Ռուսաստանի եւ Թուրքիայի պահվածքով, ԱՄՆ համարում է, որ Ռուսաստանը պետք է դուրս մղվի Ղարաբաղից, ոչ թե Կովկասից, այլ նա հենց Ղարաբաղն է շեշտել եւ խաղաղապահ առաքելությունը պիտի ստանձնեն ԱՄՆ զորքերը։ Նաեւ Քենթը ասել է, որ 3+3 ֆորմատը, եթե հիշում եք, Ռուսաստան, Թուրքիա, Իրան եւ Ադրբեջան, Վրաստան, Հայաստան ֆորմատ է առաջարկվել Թուրքիայի եւ Ռուսաստանի կողմից տարածաշրջանային զարգացման, տնտեսական եւ ճանապարհների զարգացման համար եւ ահա Ջորջ Քենթը ասում է, որ այդ ֆորմատը անընդունելի է եւ Կովկասում բոլոր հարցերը ներառյալ Արցախյան հիմնախնդիրը պիտի լուծվեն միայն ու միայն ԵԱՀԿ ներքո, ինչի համար էլ հենց ԵԱՀԿ այդ Մինսկի հանձնախումբը ստեղծվել է։ Նա նաև մասնակցել էր Սենատում հատուկ լսումներին Վրաստանին նվիրված, որտեղ եւս անհանգստացած էին, որ Վրաստանը համաձայն չէ եւ չպիտի ներքաշվի այդ 3+3 ֆորմատի մեջ։ Հատկանշական է Ֆրանսիա-Թուրքիա հարաբերությունների սրացումը, Մակրոնը խիստ քննադատեց այս վերջի իր ելույթների ընթացքում Թուրքիայի պահվածքը, ասեց, որ Թուրքիան Իրան պահում է ոչ այնպես, ինչպես պիտի պահի իրեն ՆԱՏՕ-ի դաշնակիցը, ընդհանրապես պետք է վերաիմաստավորել Թուրքիայի դերն ու նշանակությունը ՆԱՏՕ-ում։ Մակրոնը նաև խոսեց Լիբիայի մասին, ասելով, որ Ֆրանսիան բացում է իր դեսպանատունը Լիբիայում եւ Ֆրանսիան համարում է, որ Ռուսաստանը եւ Թուրքիան պիտի դուրս գան այդ երկրից։ Հիմա մեր լսողները կասեն, ինչ կապ ունենք մենք Լիբիայի հետ կամ այս ամենի հետ, շատ սա խոսում է այն մասին, որ
մեծ մերձավոր արևելքում, որի մաս է կազմում նաև հարավային Կովկասը կամ Անդրկովկասը, տեղի են ունենում լուրջ փոփոխություններ, լուրջ զարգացումներ եւ ստեղծվում է նոր աշխարհաքաղաքական իրավիճակ, նոր մերձավոր արևելք, մեծ մերձավոր արևելք, որի մաս է կազմում, կրկնում եմ, Կովկասը եւ որտեղ արևմուտքը, ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան իրենց վճռական քայլերն են կատարում կոտրելու համար ռուս-թուրքական այդ ստատուս քվոն առաջին հերթին իհարկե Կովկասում։ Ընդհանրապես Բայդենի այդ հարցազրույցից հետո շատերը խոսում են նոր սառը պատերազմի մասին, նոր սառը պատերազմի Արևմուտք Ռուսաստան միջև, սառը պատերազմ 2 եւ խոսում են այն մասին, որ այս սառը պատերազմը կարճ կտևի, քանի որ Ռուսաստանը իր ռազմական, քաղաքական եւ տնտեսական ներուժով շատ ավելի թույլ երկիր է, քան ԽՍՀՄ եւ Ռուսաստանը հաշված ամիսների ընթացքում պարտություն կկրի։ Իմ խորին համոզմամբ այնինչ տեղի ունեցավ Արցախյան պատերազմի ժամանակ եւ այնինչ դեռ նրանք հույս ունեն ստանալ, նկատի ունեն Մեղրիի միջանցքը, մեկ նպատակ է հետապնդում ստեղծել ցամաքային երկաթգծի եւ ավտոճանապարհային կապ, ուրեմն Պակիստանի, Աֆղանստանի, Հնդկաստանից, ինչու՞ չէ նաև Չինաստանից, Կասպից ծովի, Ադրբեջանի, Մեղրիի միջանցքի, Նախիջևանի միջև եւ Թուրքիայի միջև եւ այդ ճանապարհները տանել Եվրոպա, այսինքն միացնել Չինաստանը, Հնդկաստանը, Աֆղանստան, Պակիստան այդ տարածաշրջանը Եվրոպայի հետ, այսինքն սա Չինաստանի այդ մեկ գոտի ծրագրի մաս է կազմում, շրջանցելով Վրաստանը եւ ԱՄՆ-ին թույլ չտալով տիրանալ այդ ճանապարհներին, այսինքն հորիզոնական այսպիսի կապ ստեղծել, ինչին բնական է ընդդիմանում է ԱՄՆ-ն, Ֆրանսիան, որոնց ձեռք չի տալիս այսպիսի ճարտարապետությունը այս տարածաշրջանում, որտեղ որ տիրում է Ռուսաստան, ԱՄՆ, Իրան եռյակը, ընդ որում հիշեցնեմ, որ նույն ինքը Քենթը խոսելով այդ սենատի այդ հանձնաժողովի նիստում ասեց, որ այս Արցախյան պատերազմի հետևանքով առաջացավ մի վիճակ, երբ Ռուսաստանը փաստորեն ունի ռազմական ներկայություն բոլոր 3 երկրներում, Վրաստանում իդեմս Աբխազիայի եւ Հարավային Օսիայի, Ադրբեջանում իդեմս Արցախի խաղապահների եւ Հայաստանում բնականաբար իդեմս Գյումրիի, ինչը որ ԱՄՆ-ին ձեռ չի տալիս եւ նրանք մտադիր են փոխել այդ իրավիճակը եւ մտադիր չեն հաշտվել այդ իրավիճակին եւ կարծում եմ ԱՄՆ-ն ամեն ինչ կանի, որպեսզի այդ վերնշված հորիզոնական կապերի փոխարեն ստեղծի ուղղահայաց առանցք, եթե հիշեք քարտեզը կպատկերացրեք, որ ԱՄՆ կցանկանա նույն Պարսկաստանը, Հայաստանի եւ Վրաստանի հետ կրկին նույն Մեղրիի միջանցքով կապել Եվրոպայի հետ, այսինքն ուղղահայաց առանցք ստեղծի ավտո եւ երկաթգծի ճանապարհների, հիշեցնեմ նախորդ իմ հանդիպմանը ես ասեցի, որ Պարսկաստանում Հնդկաստանի դեսպանը ասել էր, որ Հնդկաստանը մտադիր է կապել կապել այդ տարածաշրջանը, հնդկական օվկիանոսի տարածաշրջանը Պարսկաստանի եւ Հայաստանի միջով Եվրոպայի հետ, այնպես որ սա համընկնում է ԱՄՆ-ի հետ եւ հակասում է ռուս-թուրքական այդ պլաններին, որին անթակույց աջակցում էր նաեւ Մեծ Բրիտանիան։ Եվ ահա այս կոնտեքստում սկսվում է մի նոր այսպես դիմակայություն, որը նույնիսկ կոչում են երկրորդ սառը պատերազմ։ Փաստերի վերաբերյալ այսքանը, ասեմ, որ տնտեսական վիճակը Ռուսաստանում գնալով ահագնանում է, այնտեղ փոքր եւ միջին բիզնեսների սնանկացումն է շարունակվում, գնաճն է շարունակվում, սննդամթերքի, բենզինի գների աճ է նկատվում եւ այլն եւ օրորի այնտեղ տնտեսական ճգնաժամը խորանում է, նաեւ խորանում է մարդկանց գործազրկության տոկոսը,
եւ նույնիսկ խոսում են, ես նախկինում ասել եմ դրա մասին, խոսում են արդեն սոցիալական բունտերի բարձր հավանականության մասին։ Հիմա մի քանի քաղաքագիտական վերլուծություններ եւ կանխատեսումներ, որոնք ես այս անցած շաբաթվա ընթացքում ստացա ռուս քաղաքագետների հարցազրույցներից, ելույթներից եւ նրանք նշում են, որ Բայդենի այդ եզրույթը, երբ նա Պուտինին անվանեց մարդասպան, պայմանավորված է նրանով, որ նա բառացիորեն այսպես զարմացած, շշկրված էր մնացել հետախուզության զեկույցից հետո, երբ ԱՄՆ հետախուզությունը շատ կոնկրետ փաստեր է ներկայացրել ԱՄՆ նախագահին կրեմլյան էլիտայի կատարած հանցանքների վերաբերյալ։ Ասում են, որ Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուն Պուտինին հաղորդել այն մասին, որ ԱՄՆ-ն պատրաստվում է լուրջ քայլերի դիմել Ռուսաստանի հանդեպ։ Ընդհանրապես կրեմլյան էլիտան շփոթմունքի մեջ է, քանի որ Պուտինը, երբ Ռուսաստանը երկարացրեց SMV կոչվող հեռահար այդ սպառազինությունների պայմանագրի երկարացումը տեղի ունեցավ Բայդենի ադմինիստրացիայի հետ, Պուտինը վստահեցրեց կրեմլյան էլիտային, որ տեսնում եք, ես այնուամենայնիվ կարողանում եմ նրանց հետ լեզու գտնել, ամեն ինչ լավ է եւ մենք կկարողանանք Բայդենի ադմինիստրացիայի հետ եւս շատ լավ լեզու գտնել, սակայն Բայդենի այդ վերջին հայտարարությունից հետո կրեմլյան էլիտան տեսնում է, որ դա այդպես չէ, ամենևին այդպես չէ եւ խիստ անհանգստացած է այդ փաստի արդով, ինչը նյարդայնացնում է եւ ուժեղացնում է Կրեմլի էլիտայի ներսում եղած դիմակայությունը, որի վերջո ռուս քաղաքագետների վստահ կարծիքով մանավանդ նոր ցույցերի ալիքների ֆոնին կբերի Կրեմլի էլիտայի պառակտմանը։ Եթե հիշում եք, անցած շաբաթ կիրակին Պուտինը անցկացրեց Տայգայի անտառներում Շոյգուի հետ այսպես իր վիկենդը անցկացրեց եւ ըստ որոշ ռուս քաղաքագետների այնտեղի տեսաձայնագրությունները խիստ մոնտաժված են, պայմանավորված Պուտինի առողջական վիճակով, կրկնեմ, սա ռուս քաղաքագետների կարծիքն է, որոնք սակայն վստահ են հայտնում այդ կարծիքը եւ ըստ նրանց այդ ռոլիկների այն մասը, որը մոնտաժված չէր եւ որտեղ երևում էր, որ նա այնքան էլ մեղմ ասած իրեն լավ չի զգում, կամուրջի վրայով անցնելը նկարահանել են 5 դուբլից միայն եւ այդ ռոլիկները կրեմլյան էլիտայի որոշ անդամների շնորհիվ փոխանցվել են, այսպես արտահոսք է տեղի ունեցել եւ փոխանցվել են արևմուտք ԱՄՆ-ին, որտեղ որ արդեն նրանք համոզվել են, որ իրոք Ռուսաստանի նախագահը իրեն լավ չի զգում եւ ըստ ռուս քաղաքագետների Բայդենի հրաժարվելը Պուտինի հետ խոսալուց, եթե հիշում եք, Պուտինը առաջարկեց ուղիղ եթերում դեբատներ Բայդենին եւ Բայդենի հրաժարվելու պատճառներից գլխավորը հենց դա էր։ Ընդհանրապես ռուս քաղաքագետները նշում են, որ Պատրուշևի այս սպառնալիքը, խրոխտ կեցվածքը, որ դուք պատասխան կտաք դժվար օրերի համար, խոսում է միայն այն բանի մասին, որ նրանք փորձում են այս միջուկային նույնիսկ հարվածի սպառնալիքով, այս բլեֆով կանխել այդ սանկցիաների, լրջագույն սանկցիաների կիրառումը, որը որ միայն խոսում է խոճապային տրամադրությունների մասին։ Ասեմ, որ Դոնբասի սրման հետ կապված ԱՄՆ-ն կոշտ զգուշացրել է ռուսներին, որ եթե դուք այնուամենայնիվ լայնածավալ ագրեսիայի դիմեք եւ պատերազմ սկսեք Ուկրաինայի հետ, դա կլինի ձեր վերջի պատերազմը։ Սա բառացի թարգմանությունն է այն կոշտ զգուշացմանը, որը հետևել է Ռուսաստանին։ Եվ այդ դեպքում արդեն ռուս քաղաքագետները կանխատեսում են տնտեսական պատերազմ,
պատերազմ, SWIFT, նավթային էմբարգո, պետպարտքի արգելափակում, որից հետո անխուսափելի կլինի ռեժիմի փլուզումը պալատական հեղաշրջման հետևանքով։ Այսքանը թերևս այս շաբաթվա իրադարձությունների վերաբերյալ ես նորից եւ նորից ուզում եմ շեշտել, որ սրանք փաստեր են, վերլուծություններ են, որոնք ես ստանում եմ հենց ռուս քաղաքագետների, ռուս բլոգերների, ռուս լրագրողներից եւ իմ կողմից ոչինչ ոչ ավելացնում, ոչ պակասացնում եւ ոչ խեղաթյուրում եմ, բառացի թարգմանաբար ձեզ ներկայացնում եմ հասկանալու համար թե ինչ լրջագույն դարակազմիկ փոփոխությունների առջև է կանգնած այդ երկիրը։ Շատերի համար սա կարող է ֆանտաստիկայի ժանրից թվալ, որովհետև Ռուսաստանը մեծ երկիր է, անպարտելի է, հզոր է եւ այլն, սակայն ես նման մարդկանց կհիշեցնեմ 1991 թվականը, երբ մենք գործ ունեինք շատ ավելի հզոր ԽՍՀՄ-ի հետ, ռազմական, տնտեսական առումով, սակայն տեսանք թե ինչ եղավ այդ երկրի հետ, այնպես որ մենք արդեն նման բաների տեղի վկա ենք եղել 91 թվականի եւ կարծում եմ նման զարգացումներ կկրկնվեն նաեւ այս անգամ։ Ես դա կոչում եմ ԽՍՀՄ փլուզում 2, ԽՍՀՄ փլուզում դե ֆակտո, քանի որ այն ինչ տեղի ունեցավ 91 թվականին դա ԽՍՀՄ փլուզում էր միայն դե յուրե, այնուամենայնիվ եւ առաջի հերթին արևմուտքի ԱՄՆ-ի օգնության շնորհիվ Ելցինյան Ռուսաստանը կարողացավ ոտքի կանգնել ԱՄՆ օգնության շնորհիվ, հիշեցնեմ եւ շեշտեմ սա, եւ նորից վերատիրանալ հետխորհրդային տարածքի ազդեցությանը իդեմս ԱՊՀ-ի, սակայն արևմուտքից եկող սիգնալները խոսում են այն մասին, որ նման սխալը արևմուտքը այլևս թույլ չի տա, քանի որ այն աջակցությունը, որ նրանք ցուցաբերեցին 91 թվականին, մեկ պայման ուներ, որ Ռուսաստանը պիտի հրաժարվի իր կայսերապաշտական նկրտումներից, իր հարևանների հանդեպ աշխարհով մեկ եւ իրեն պահի որպես քաղաքակիրթ երկիր, կարծում եմ այս անգամ այդ սխալը նրանք չեն կրկնի եւ մենք գործ կունենանք ռեժիմի տապալման հետ եւ Ռուսաստանի վերաֆորմատավորման հետ, որի արդյունքում Ռուսաստանը կհրաժարվի շատ ու շատ ազդեցության գոտիներից եւ հարավային Կովկասից առաջին հերթին։ Մենք առիթներ ունեցել ենք նախկինում ասել, որ Ռուսաստանը իր թուլացման հետևանքով առաջին հերթին հեռանում է հարավային Կովկասից եւ կամաց այս տարածաշրջանը զիջում է Թուրքիային, ցանկանալով դա զիջել Թուրքիային այն պատճառով, որ Ռուսաստանը չէր ցանկանա, որ այս տարածաշրջանը անցնի արևմուտքի տնօրինության տակ եւ վերջի պատերազմի այս զարգացումները հենց դրա խոսուն ապացույցներ։ Ավարտելով այսօրվա իմ ելույթը, ես կցանկանայի ձեզ ասել, սիրելի հայրենակիցներ, որ դուր է գալի մեզ դա թե չէ, ցանկանում ենք մենք դա թե չէ, դա այդպես է եւ մենք իրավունք չունենք դա հաշվի չառնել մեր առօրյա կյանքում եւ մեր կատարվելիք քայլերում։ Մենք պիտի հասկանանք, որ կյանքը փոփոխական է, երկրները հզորանում, թուլանում են եւ միայն մեկ երկրից կարճած մնալով մենք դատապարտում ենք մեզ գլորվել այն փոսը, որի մեջ գլորվում է այդ երկիրը։ Եթե մենք կապված մնանք թուլացող եւ հեռացող Ռուսաստանի հետ, մենք անխուսափելիորեն կընկնենք Թուրքիայի ձեռքը։ Եվ այս անգամ կարծում եմ դուք արդեն շատերը ձեզանից արդեն չեն կասկածում, որ Ռուսաստանը չի կարողանա եւ չի ցանկանում այլևս մեզ պաշտպանել եւ ռուս-թուրքական այս համատեղ գործողությունները միայն դրա ապացույցն էին, հիշեցնեմ հենց նույն Շոյգուի արտահայտությունը, որ մենք թուրքերի հետ գերազանց օպերացիա արեցինք Ղարաբաղում, այնպես որ մեր ողերիմ դաշնակիցը թուրքերի հետ միասին օպերացիա արեցին, վերատիրացան Արցախին, մեր Հայաստանի Հանրապետության անկախտելի մաս հանդիսացող մեր Արցախի մարզին։
Մենք պարտավոր ենք այլևս սթափ գնահատել իրավիճակը եւ ճիշտ ընտրել մեր իրական դաշնակիցներին, այն երկրներին, որոնք պատրաստ են մեզ աջակցել եւ որոնց շահերը մեզ հետ համընկնում է, դա առաջի հերթին իհարկե ԱՄՆ-ն է, Ֆրանսիան եւ մյուս շատ ու շատ երկրներ, Եգիպտոսը, Պարսկաստանը, Հունաստանը, Կիպրոսը եւ այլն։ Վաղը մարտի 27-ին ազգային ժողովրդավարական բևեռը իր հերթական հանրահավաքը կանցկացնի այստեղ Ազատության հրապարակում եւ մենք ձեզ կոչ ենք անում, հրավիրում ենք, որ գաք, մասնակցեք, քանի որ ձեր մասնակցությունը ձեր ամեն մեկի այստեղ լինելը շատ կարևոր է, միայն մեծաքանակ հանրահավաքներով, միայն ժողովրդի լայն աջակցություն ունենալու դեպքում ազգային ուժերը կստանան արևմուտքի աջակցությունը եւ արևմուտքը կտեսնի, որ հայ ժողովուրդը ցանկանում է ունենալ իրական ինքնիշխան եւ ազգային պետություն։ Ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Վաղը այստեղ ժամը 3-ին բոլորս միասին մեր ձայնը կասենք ի օգուտ մեր ազգային ապագայի։ Շնորհակալություն, այսօր ասքանը եղեք մեզ հետ եւ միջնոր հանդիպում, ցտեսություն։